այտենց պարզ իվենտ չի, հեսա այն ֆորմատի մեջ եմ մտնում, որ կոնֆերենցիա է ավելի շատ, որ մարդիկ պետք է այտենց հավաքվեն, շփվեն, ամփոփեն անցած տարին ու պլանավորեն գալ տարին, ու այտենց հավաքվում են մարդիկ, որպեսզի շփվեն կոնֆերենցիաների ձևով, հեսա մի քիչ հետո մեր մոտ ուղիղ միացումներ են լինելու, այտենց ուղիղ միացումներով է տարբեր երկրներ են շփվելու, հետո այտենց հետաքրքիր է անցնում մեր մոտ։ Ստեղ ակումբներ չեն, ստեղ ավելի շատ խմբեր են, տարբեր տեսակի, տարբեր բնագավառների ու ամեն մեկը իրանց հետաքրքրությունների մեջ շփվում են իրար մեջ ու սայն վայրն է, երբ որ իրենք բոլորը միտեղ մի հարթակի վրա են լինում ու սկսում են իրար հետ էլ շփվել։ Ու շփումը միայն այդ երկու ակի մասին չի խոսքը, ընդհանուր մարդկային շփման մասին էլ է խոսքը, դրա համար այտենց ակումբներ չեն ստեղ, ավելի շատ խմբեր են, բայց ակումբները հրավիրված են ու կան մարդիկ, ովքեր որ ակումբային են։